Քրիստոս, ասի ինչ էր։ Վարդավար է հոգիս։ Վարդա ինչ։ Վարդավարի այս քեղեցիկ օրը ինչ կրնամ հրամցնել ձեզի։ Վարգյամը հաջիկ, ասենայիմ, ինչ է այս վարդավարը։ Բարոն, սկեցեք, որ ես պատասխանեմ։ Ոչ, ես կպացադրեմ։ Վարդավարը դոնմն է, որուն ընթացքին մարդիկ իրարու վրա չուր գտապեն։ Հայաստանի, արևելյան թե արևմտյան Հայաստանի, դարբեր շրջաններու մեջ, դարբեր անուններ ունի այս դոնը։ Վարդավար, վարդևար, վարդևոր, վարդևուր, վարդիվոր, վրդևյուր։ Գսվի, որ արմադը սանսգրիդ է, գնշանագե չուր ցողել, չուր շաղդալ։ Բայց Ուրալ դոնվի վարդավարը ամառվան առաջին դոնն է։ Վարդավարը գդոնենք հունիս 28-ին, օգոստոսի 1-ի միջև ինգած գիրագիմը։ Շարժական դոն է։ Բայց ինչի դոն էր։ Երբ հայերը հեթանոս էին, բազմաթիվ աստվածներու կհավատային։ Չվուրի աստվածուհին աստղիգն էր, իսկ վարդավարը աստղիգը փարապանելու օրն էր։ Այդ օրերուն աղջիկները եւ մանչերը միասին ժամանակ չէին անցներ, սովորությունը չգար։ Վարդավարին նախորդող իրիգունը բացառություն էր։ Աղջիկ դղագը հավաքվեին խարույկին շուրջ, մինչև արևածակ կերքեին գբարեին։ Բարոն, դարվան ամենակեղեցիկ, ամենասիրառատ, ամենառոմանտիկ գիշերներն էր վարդավարի գիշերը։ Զույգեր գկազմվեին եւ օօ, վարդավարեն առաջ խնձոր ուտելը արգիլված էր։ Ամեն մարդ անհամբեր կսպասեր վարդավարին, որ այդ դարվան առաջին խնձորը ուտեր։ Խնձորը բտղապերության խորհրդանիշ էր։ Վարդավարի վաղորդայինին շապատ իրիգունը երիտասարդ տղաները փայտի պստիկ թեզեր կպատրաստեին եւ ամեն մեկում մեջ խնձոր մգտնեին։ Խոշոր թեզ մնալ կպատրաստեին։ Հետո գարկով այդ թեզերուն գրակ կուտային եւ խարույկ կպատրաստեին։ Ամբողջ գիշերը գանցնեին խարույկները վառելով։ Արևածագին ալ ամենամեծ թեզը գվարեին եւ անոր շուրջ կսկսեին բարել եւ երգել։ Անշուշտ չէին մոռնար նաեւ խորոված խնձորները ուտելու։ Բարձր ժայռիմը վրա գտնվող ձարեմը օրորոց ջլորթի գգաբեին եւ զիրար կհամոզեին մեծ բարձության վրա օրորվիլ։ Շատ հետաքրքրական է, ուրիշ ինչ կնեին։ Հաշտերուն մեջ աշխատող քյուղացիները իրենց հավաքած ծորենը գբերեին, որ աստվածները օրհնեին։ Աստվածները լավ եղանակ կխնդրեին, կխնդրեին, որ փերքը պաշտպանեին դարբեր վնասադու միջատները։ Քրիստոնեության օրերուն ծորենի հասկերը իրարու գաբելով քարաթև խաչ կգազմեին եւ այս խաչփուրը կդանեին եկեղեցի։ Նշանված օրիորդները ծորեն եւ քարի գցանեին ամանի մեջ եւ վարդավարի օրը ձլած գանաչներուն մեջ խաչացեւ փայտ կդնգեին։ Զայն գզարթարեին վարդերով, խնձորներով եւ վարունքներով։ Այս զարթարված փայտը խնդում կգոչվեր։ Խնդումը գտնեին քյուղին հրաբարագին գետրոնը։ Գիներն ու այրերը գհավաքվեին եւ խնդումին շուրջ գբարեին։ Գենթանիներն ալ գմասնակցեին վարդավարին։ Քյուղացիները իրենց գովերուն ճագադին ծաղիկով զարդարված խաչմը գգաբեին։ Գովերուն վիզերը եւ գոտոշներն ալ քույնս քույն ծաղիկներով գզարդարեին։ Եվ այդպես զուգված զարդարված գդանեին հրաբարակ։ Բզդիկներն ալ գհավաքվեին գովերուն շուրջ եւ գխաղային իրենց հետ։ Վարդավարին հաջորդ օրը մարդիկ ուխտակնացության գերթային եկեղեցի, գովերնալ հեդերնին գդանեին, գաղոթեին եւ բդղափերություն, հարուստ փերք, աբահովություն գխնդրեին եւ ինչ համով ուտելիքներ գլային։ Վարդավարի գերագուրներն մեկը խաշոններ, խաշլաման, իսկ քաղցրեղեններն մեկը ակթակը։ Ակթակը կպատրաստվեր թթվասերով եւ ալյուրով։ Գար նաեւ սալի բսալին, որ խմորով, մեղրով եւ շաքարով է։ Իսկ հեթանոսական այս ավանդույթը ինչպես քրիստոնեականի վերածվեցավ։ Երբ Հայաստանի մեջ քրիստոնեությունը պետական գրոն դարձավ,
Վարդավարը դարձավ Հիսուսի պայծառագերբության դոնա։ Ձեսերում մեծ մասը բաբանվեցավ, նորերը ավեցան, ինչպես օրինակ խնդումը եւ խաչպուրը։ Հիմա դոնեն միայն ջուրի խաղերը մնացած են։ Հաջախ մարդիկ ջուր գտապեն իրար ու վրա եւ վարդավար գխաղան, առանց գիտնալու վարդավարի պատմությունը։ Գսվի թե ջուրը գմաքրե մարդիկը չարիքներեն եւ դարբեր հիվանդություններ է։ Մարդիկ չէին ամճնար եւ ջուր գտապեին նաեւ դարիքոտ եւ երևելի մարդոց վրա։ Եղավ, կարծեմ պատրաստ եմ օդելիքս ապսպրելու։ Հայկական ասկային եւ ժողովրդական ավանդություններում նորահաս հայ սերունդին մատչելի եւ հասկանալի դարձնելու ճանկերուն ծիրին մեջ Ամերիկայի Միացյալ Նահանգներու համասկայինի արևմտյան շրջանային վարչության ավանդություններու միավորը եւ թեմի ասկային վարժարաններու խնամակալ մարմինը նախաձեռնած են ձեռագրիմը պատրաստության։ Թումո ստեղծարար արհեստագիտության գետրոնին հետ կորձակցապար անոնք որոշած են ստեղծել հայկական ավանդությունները։ Արթիական եւ շարժուն պատկերակրությամբ ներգայացնող հայերեն շարքը։ Շարքին երկրորդ ավանդությունը կվերաբերի Վարդավարին։